Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այս իշխանությունները եկած օրվանից, այսպես ցանկացած բողոքի ակցիայի կամ ցանկացած արդար պահանջի կպցնում են ընդամենը մեկ պիտակ, այդպիսով փորձելով փակել այդ արդար պահանջի ձայնը։ Սա նախկինների կողմից հրահրված է։ Այդպես եղավ նաև դիմորդների դեպքում, երբ Արայիկ Հարությունյանը փորձեց նրանցից մեկին կապել երկրորդ նախագահի հետ եւ այլն, եւ այլն, այսինքն եւ այստեղ երբեմն նույն քաղաքական ուժերը իրենք իրենց հարց են տալիս. արդյոք այդ մարդկանց արդար պահանջին քո աջակցությամբ դու նրանց լավություն ես անում, թե վատություն, որովհետև հանրության աչքին այսպես նրանք կգորան կասեն, այս նրանք նախկիններից են եւ այդ մարդկանց արդար պահանջը անտեսված կմնա եւ այստեղ մարդիկ չեն հասկանում, թե ոնց գնան, հա, եւ այդ քցելու հատկությունը Նիկոլ Փաշինյանն է փաստացի ժողովրդին քցել արդեն, այն ժողովրդին, ովքեր իրան բերեցին իշխանության, նա իր քաղաքական հորից թերևս Լևոն Տեր-Պետրոսյանից այդ մի հատկությունն է, որ այսպես ժառանգել է քցելու հատկությունը։ Չէ, Լևոն Տեր-Պետրոսյանը, չգիտեմ, ըստ մամուլի ասում են հրաժարվում է։ Ես ինձ դեմ եմ, այո, այո, հետևենք հակականներին, օրինակ սոցցանցերում իրենց ինչպես են պահում, կամ էլ այդպես չի որ։ Չնայած կան ասեմ ինչով է քցում։ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը արժեն միմյանց 100%-ով, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանը վեր կացավ եւ հայտարարեց, որ կորոնավարակը պատերազմ է հայտարարված մեր հայրենիքին։ Եվ անցավ մեկ ամիս, պրավալ տված ողջ ծրագիրը պետական համավարակի դեմ պայքարի, բերես նրան, որ երկու պատասխանատուները, այսպես Նիկոլ Փաշինյանը սիրում է, չէ, ինքն իրան համարել գերագույն գլխավոր հրամանատար, այդ պատերազմի գերագույն գլխավոր հրամանատարը եւ այսպես ճակերտներով զինվորական շտաբի պետը գնացին Արցակուրտ։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանին այլ բան չէր մնում, քան հրաժարվել այս իշխանությունների հետ որևէ կապ ունենալուց, որտեղ ինքը իրան զգաց քցված։ Պատերազմի ժամանակ հրամանատարները գնում են հանգստի։ Այո, իրեն խնդրեցին, կարծում եմ Նիկոլ Փաշինյանը, որ որևէ կոչ արա, որևէ այսպես մոբիլիզացիայի կոչ արա, նա արեց եւ տեսավ, որ դրանից հետո իրենց գործողություններով այս մարդիկ գցում են Լևոն Տեր-Պետրոսյանի եւ հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը զգալով մոտալուտ այդ վտանգը, որ այս իշխանությունները արդեն զախողված են, չունեն քաղաքական որևէ ապագա կամ հեռանկար, արդեն Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպմանը հայտարարում է, որ ինքը այս իշխանությունների հետ որևէ կապ չունի։ Սա որպես ազդակ շատ լավ ազդակ է, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանը ի վերջո շատ փորձառու քաղաքական գործիչ է եւ կարծում եմ այս իր պրոգնոզի մեջ նա իրավացի է, որ այս իշխանությունները չունեն շարունակականություն եւ ժամանակին նա հետ է քաշվում։ Շատ լավ, անցնենք հաջորդ թեմային։ Հիմա արդեն արտակարգ իրավիճակը փոխարինվի, հա, կարանտինով, ի դեպ ասում են, որ սա օրենքի խախտում է, առասարակ եթե կարանտինես հայտարարում է այն փուլում, երբ որ նոր նմանបាន մուտքի գործը, միջներ արդեն ինչքան ժամանակի 6 ամիսի արտակարգ իրավիճակի, այսինքն համավարակը եկել տարածվել է, նոր մենք հայտարարում ենք, այո, նոր հայտարարում ենք, որ դրա մեջ ենք եւ այս բաները, խնդրեմ։ Տեսեք, այսօրվա իշխանության տարբեր ներկայացուցիչների այսօր սա էլ է, էլի, բան այդ զավեշտի բանը ժանրից է, էլի, փակել բերանները, չգիտեմ ինչի, բայց երբ որ նայում ես երթուղայինները եւ ավտոբուսները, մարդիկ ինչքան իրար վրա լցված տեղաշարժվում են, կամ երբ որ նայում ես փողոցում ինչ է կատարվում, իսկ ինչ աբսուրդի ժանրից է։ Լավ, այսօրվա իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ ուղղակի գերազանցեցին իրենց ցինիզմով առհասարակ, երևի անկախ Հայաստանի պատմության մեջ նման ցինիզմով։ Վերջերս մեկը ազգային ժողովում հայտարարեց, որ եթե անունը կարանտին չդնենք, դնենք հրաշք, դրանից ինչ է փոխվելու, հասկանում եք, այդ աստիճանի ցինիկ կարելի է լինել։ Այսինքն կարծում եք կարդում են այդ բառը գրած է։ Չէ, սա աբսուրդ է, երբ որ արտակարգ իրավիճակը փոխվում է եւ անունը դրվում է կարանտին, սա աբսուրդ է, երբ որ թույլատրվում է քաղաքապետերին, մարզպետներին եւ այլոց տեղային արտակարգ դրություններ, արտակարգ իրավիճակներ հայտարարել, սա նշանակում է, որ որևէ քայլ չի արվում դեպի առաջ, սա ավելի վատ, այսինքն յուրաքանչյուր մարզպետիկի կամ քաղաքապետի, երբ որ կզգա, որ այդ տարածաշրջանում, այդ բնակավայրում ինչ որ դժգոհություն է առաջանում, կզանգի վարչապետը, կասի՝ մի հատ շուտարա, այդ բան հայտարարի, այդ ժողովրդին հավաքեք, տարեք։
Այս ոստիկաններն էլ իրենց դիմակներով կգնան կհավաքեն կտանեն։ Այսինքն որևէ բան մեր երկրում չի փոխվում։ Մենք տպավորություն ունեն, որ մենք հիմա գտնվում ենք մի մեծ բանտի մեջ։ Ասենց տեղային բանտային խցեր են, ինչպես դպրոցները պիտի դառնան բանտային խցեր, եւ այդ երեխեքը ես չեմ պատկերացնում ոնց են այդ դիմակներով նստելու դասերին, եւ քրթության նախարարը հերթական սինիզմով հայտարարում է, որ ովքեր պայքարում են այս ծրագրի դեմ, այն ծրագրի դեմ, սրա դեմ խավարամիտներ են եւ ասում է, որ պետք է դիմակներով երեխեքը նստեն, ինքը երեխա չունի, ինքը չի պատկերացնում, թե այդ երեխեքը առաջինից, չգիտեմ, 17 դասան, 12, ինչպես են դիմակներով նստել և ինչպես պիտի դասամիջոցին չվերկեն անտեղից։ Ես վերջերս նայեցի Շիրակացու Ճեմարանի տոնորեն հայտարարեց, որ ոնց է լինի, ես իմ երեխեքին պիտի ասեմ դասամիջոցին վերկենան շարժվեն։ Այսինքն դուք մի ամբողջ սերունդ տարբեր տարիքային խմբերում դեգրադացնում եք, դարձնում եք հիվանդ, դարձնում եք դեպրեսիայի մատերիալ, դարձնում եք մի ծիրած բառն է, չէ՞, մատերիալ։ Այդ մատերիալը ես իրեն եմ հենց ուղում անում, որովհետև բոլորիս դարձնում է դեպրեսիայի և բանի մատերիալ, այսինքն մենք բոլորիս դնում ենք հոգի խանգարումների մեջ։ Դուք երեխեքի պատկերացրեք դպրոցում, ես 5 թորնիկ ունեմ, որից 3-ը դպրոցական են։ Այդ երեխեքը ո՞նց են նստելու դպրոցում դասաժամին այդ դիմակներով։ Դուք ուղղակի պիտի խոսեք ուսուցիչների հետ, ես զրուցում եմ տարբեր տնորենների եւ ուսուցիչների հետ, մոլորված են եւ անգամ զավեշտը հասնում է այնտեղ, որ վախենում են այդ մասին ասեն։ Վախենում են, ասեն, որ գիտեք, անհնարին է, որովհետեւ հանկարծ կրթության նախարարի մտքով կանցնի ասել այդ նույն նախադասությունը, ասեք անգլերենով, այդ մարդիկ կասեն անգլերենով, ինքը կհայտնվի հիմար վիճակում։ Եվ ամենազավեշտալին, որ ոչ առողջապահության նախարարին, ոչ կրթության նախարարին, բայց դա էլ է աբսուրդ, հրաժարականները պահանջող դեր կան, ինքը բացարձակ մտքով չի, վստահեցնում եմ ձեզ, որ Փաշինյանի մտքով չի էլ անցնում սրանց աշխատանքից ազատել, եւ այլի եմ կրկնում իմ միտքը, որը միշտ ասում եմ, քանի դեռ հասարակությունը, քաղաքական ուժերը չեն հասկացել, որ պիտի պահանջել փաթեթով հրաժարական Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մենք շարունակելու ենք մնալ այս դիմակներով։ Մենք շարունակելու ենք մնալ այս դիմակներով, մեր բերանը փակելու են, բայց մեր աչքերը բաց են։ Եվ քանի դեռ մենք որպես հասարակություն, որպես քաղաքական ուժեր չենք հասկացել, որ պիտի այս իշխանությունը գնա փաթեթով, մենք ասենց մնալու ենք։ Հիմա եթե դա ձեռք է տալիս մեր հասարակությանը, իրենք այդպես իրենց լավ են զգում, քավրիցի թող շարունակեն այդպես իրենց լավ զգալ, բայց գոնե ովքեր որ բողոքում են, ովքեր որ սրա դեմ են, իրենց կարծիքը պիտի արտահայտեն։ Կարծում եմ, սա նաև Նիկոլ Փաշինյանին կարծես խաղակարդ տալ է, որ ի վերջո նա կարող է X փուլում, երբ հասկանա, որ իր վարկանիշն է, եւ ասի՝ լավ, ես ընդառաջ եմ գնում ժողովրդի պահանջին եւ աշխատանքից ազատում եմ Արսեն Թորոսյանին։ Արդյոք դա հարցի լուծում է, ոչ։ Արդյոք մենք չի կարող ներողություն Արսեն Թորոսյանին ազատել աշխատանքից, որովհետև Հայաստանի Հանրապետությունում այսօր իշխանության, այսպես կորիզ է համարվում, սո հայտնի հիմնադրամից ֆինանսավորվող տարբեր կառույցներ, որ եւ պարլամենտում են եւ կառավարությունը, եւ Արսեն Թորոսյանը վերջին մարդկանցից չէ, եւ Արայիկ Հարությունյանը այդ հիմնադրամի վերջին մարդկանցից չէ։ Այսինքն Փաշինյանը նույնիսկ եթե ամբողջ սրտով այսօր ուզում է բանան ազատել անց աշխատանքից, չի կարող, որովհետև հայտի հիմնադրամի տիկինը, դուք լսեցիք նրա ասուլիսը, թե ինչպես էր ինքը հողորտում Հայաստանի Հանրապետության իշխանության վրա։ Ես հասկանում, բայց այդ չկարողանալու ներողություն պատճառը նաև, կարծում եմ, գիտեք որն է, որ նա ցանկացած քայլը կատարած այդ նախարարների կողմից ի սկզբանե համաձայնեցված է եղել Նիկոլ Փաշինյանի կողմից եւ կոորդինացվում են նրա կողմից, այսինքն պահանջել որևէ անհատի հրաժարական առանց Նիկոլ Փաշինյանի, բայց ինքը կարող է շատ հանգիստ նաեւ կառավարության, ասեք մի օր ասի ոչ կառավարությունը ծրում է, ինքը շատ հանգիստ այսօր ժողովրդին ասում է՝ մի շիշ օղի քիչ խմեք, գնացեք բյուջե փող մուծեք, ավել մուծեք, մի սիգարետ պակաս ծխեք, գնացեք, չգիտեմ, ի՞նչ արեք, եւ մարդիկ նայում են ու զարմանում են, որ որը մեկը չի ասում, ես ի՞նչ ես ասում։ Այսինքն մենք ինչ անենք, այսինքն մենք մի շիշ օղի քիչ խմենք, բյուջեն փող մուծենք, որ ձեր պարկիվաբուճարները ավելի մեծանան։ Այսինքն մենք բոլորս աշխատենք, որ դուք ձեզ այդտեղ լավ զգաք, որ ձեր այսօրվա պարլամենտականները անեն այն 2 տարվա ընթացքում, ինչ որ նախկին իշխանությունները 10 տարվա ընթացքում են արել կամ չեն արել։ Այսինքն այս ժողովրդին դուք այսպես դնում եք բանը ճորտատիրական բանի մեջ։ Այո, եւ եթե դնում են ու եթե ժողովուրդը ձայն չի հանում, ես ասում եմ, ուրեմն իրար արժեն։ Ինչ արեց իշխանությունը եւ ինչ ունենք այսօր կապված կարանտինի եւ այլնի հետ։ Եթե չեր լինում այս չարաբաստիկ վարակը, ապրիլի 6-ին կամ ապրիլի 10-ին չէր լինում նաև այս իշխանությունը, որովհետև նրանք ի վերջո պարտվելու էին իրենց այոյի
Քարոզ Արշավի արդյունքում հանրաքվեն եւ դա լինելու էր այն ցուցիչը, որ իրենք կորցրել են ժողովրդի վստահությունը եւ ի վերջո օրերի հարց էր մնում այս իշխանությանը հերացնել եւ կարծես աշխարհի կողմից այս վարակը որպես փրկողակ նետվեց Նիկոլ Փաշինյանին, որը դա շատ լավ շանս է, որը այդ կարողացավ օգտվել այդ շանսից եւ մեր մահերի այս մեծ քանակը եւս հենց դիտավորությամբ վատ կազմակերպված կարանտինի եւ վատ կազմակերպված առհասարակ պետական քաղաքականության արդյունք է, որովհետեւ այսօրվա կառավարության նիստում նա կրկին շարունակեց, որ դեռ սա երկրորդ ալիքը չի, երկրորդ ալիքը դեռ նոր է գալու աշխարհի շատ երկրներում եւ այլ եւ այլն, եւ այս խմորը դեռ շատ ջուր է քաշելու ներողություն, այսինքն հասկանալով, որ իրեն սպասվում է քաղաքական ամեն դեպքում թեժ աշուն եւ այսօր քաղաքական շատ ուժեր արդեն ակտիվացված տարբեր հարթություններում բողոքի ակցիաներ եւ հանրահավաքների կազմակերպման նախապատրաստական աշխատանքներ եւ այլն, նա կրկին ձեռքը մեկնում է այս փրկողակին եւ նույնիսկ պատրաստ է կրկին զոհերի գնով, կրկին վարակի տարածման նոր աղբյուրներ ստեղծելու գնով ամեն կերպ փորձել պահել իրավիճակի ձեռքը։ Թույլ տվեք այս ձեր ասացի համատեքստում ուղղակի մեկ օրինակ վերել, որը բացարձակ իրականություն է, նույնիսկ կարող եմ հասցեով անազգանով ասել։ Ուրեմն մի ընտանիք, որտեղ ընտանիքի մայրը կորոնայով վարակված է, այսօր գտնվում է հիվանդանոցում եւ բուժվում է։ Եվ ընտանիքի անդամները մեկուսացված են, այսինքն տնից դուրս չեն գալիս։ Այդ մուտքը, այդ վերելակը, այդ շենքը, այդ շենքի բակը ոչինչ չի արվում այդ ախտահանելու համար, բացարձակ ոչինչ։ Ընդ որում այդ ընտանիքի կողքի բնակարանում նույնպես մարդիկ վարակված են, բայց քանի որ թույլ բաներ են, սինդրոմներ են, տանն են, մեկուսացված են, հիվանդանոց չեն գնում, որևէ բնակիչ, որևէ, հիմա պաշտոնապես եմ հայտարարում, այսինքն պետք լինի թող ինձ զանգեն, ես հասցեն ասեմ, չի ասում, ժողովուրդ ջան, մենք հիվանդ ենք, մեր ներկայացուցիչը հիվանդանոցում պարկած է հիվանդությամբ, եկեք ախտահանեք այդ վերելակը, 10 հարկանի շենք է, եկեք ախտահանեք վերելակը, եկեք մուտքը ախտահանեք, եկեք մեր տները ախտահանեք ի վերջո, հիմա դուք որ ասում եք փրկողակի, հա բաբա այդպես են անում, դրա համար եմ ասում, այս դիմակ շոուն առնվազն ծիծաղելի է այդ ֆոնի վրա, եւ որ դուք դիտես դուք ասում եք մի քանի անգամ ակնարկեցիք, որ այ հանրությունը ինչու է պասիվ, քաղաքական ուժերը ինչու են պասիվ, ճիշտ է ձեր դիտարկումը, բայց այս ամեն ինչը ի վերջո կուտակվում է եւ միտեղից դուրս է գալիս, երբ որ ժամանակին ասում էին, որ ճանապարհ տրանսպորտային ստուգանքները հայտարարակ բարձր են, 20,000, 10,000, չգիտեմ ինչ, եւ չի համապատասխանում աշխատային ստացած միջին աշխատավարձին կամ չգիտեմ անգամ բարձր աշխատավարձին, անտեսեց նախկին իշխանությունների կողմից եւ այսպես կուտակվեց, ասենք սկզբում ընդվզեցին, բողոքեցին, բան, հետո լուր բոլորը սկսեցին տանել վճարել, բայց դա ասեք, որ մարդկանց ինչ որ ներսում կուտակվեց այդ դժգոհությունը, մնաց, պարտվեց ինչ որ միջոց եւ մի օր բաներ նախկին իշխանությունների ոչինչ։ Հիմա էլ քինդիեսան, հիմա որ դուք ասում եք, որ չէ, պետք է համեմատել, չէ, եթե հիմա էլ որ դուք ասում եք, ինչու 20 տարի սպասեք ուրեմն։ Ես կոնկրետ օրինակով եմ ասում։ Էլի 20 տարի սպասեք, ոչ թե կհասունանա։ Կոնկրետ օրինակով եմ ասում, հիմա որ դուք ասում եք, այ տեսեք ինչու մարդը չի բողոքում, մահացել է, հարազատը մահացել է, չեն դիա հերձե, հայտնի չի, այդ մարդը կորոնայից է մահացել, ինչից է մահացել, չեն գալիս մաքրում եւ այլն եւ այլն, չի բացառում, որ այդպես է կուտակվի եւ մի օր էս դժգոհությունը այս կամ այն կերպ արտահայտվի։ Հստակ է, որ դա չի կարող, եթե ինչ-որ մի բան միտեղ կուտակվում է, դա 1 ամիս հետո կլինի, թե 2 ամիս հետո կլինի, դա դրսևորվում է։ Չէ, եթե դուք հիմա ինձ մեղադրում եք շտապողականության մեջ, որ ես շտապում եմ, ինչու չեն համախմբվում, կավլիցի, ես ասում եմ, այդ խնդիրը հասարակության խնդիրն է, այդ հասարակությունը, երբ որ գնում էր հրապարակ եւ մերժում էր նախկիններին, այդ հասարակությունը պահանջատեր էր, հասարակության ինչ-որ մի հատվածը պահանջատեր էր, բայց նա չէր բերել Նիկոլին իշխանության, որ Նիկոլը գնա իր համար ֆրֆրա, այս կորոնան դարձնի շատ լավ շանս, որ մարդիկ այսպես ընկճվեն, չէր բերել նրա համար, որ փոքր ու միջին բիզնեսին ճնշեն, չէր բերել նրա համար, որ ցուցադրական մի քանի ճանապարհներ ասֆալտի թեկուզ եւ լավ, բայց հյուսիս հարավը Երևանից Գյումրի, որը ամբողջովին պատրաստ է, մնում է այս սրունկները միայն անկյունների, ես գնացել եմ ասֆալտ փռել եմ, մի բան է ճանապարհ, չէ, դա ընդհանրապես ընդհանրապես տեխնիկայի հարց է, որ միացնի, որ այդ ճանապարհով գնանցան, դա չի անում, որովհետեւ դա կերևա, որ այն նախկիններ արել են, ինքն ընդհանրապես սրունկներն է արել, ինքը ասֆալտ է անում ցուցադրաբար,
Ինքը երբ որ ժողովրդին ասում է այդ միշտ օղին քիչ խմի եւ որևէ քյավարցի երբ որպես քյավարցի են բողոքում, որևէ քյավարցի իր դժգոհությունը չի հայտնում, թե «Էս ինչ ես ասում, տղա ջան»։ Երբ որ մենք քեզ զայն էինք տալիս, մենք օկենասն էինք խմում եւ այլ, հիմա դու մեր, այսինքն մեր միշտ օղին էլ շատ համարեցիր, եւ ժողովուրդը երբ որ դա չի ասում, եթե դուք ուզում եք որ էլի 10 տարի, 20 տարի ժողովուրդը, ես էլ ձեզ վստահեցնում եմ, որ դա հաստատ ինչ որ մի տեղ կուտակվել է եւ հաստատ այս կամ այն կերպ դրսեւորվել է, եւ վերջին հարցը մենք ժամանակ չունենք, հավաքական բեռները ներմուծելու մաքսազերծման կարգը փոխվել է, եւ մենք տեսնում ենք, որ ընդվզում կա, սա նշանակում է, որ մի շարք ապրանքատեսակներ հագուստ բան մենք շատ շուտով ունենալու ենք կրկնապատիկ, շատ թանկ կրկնապատիկ չի, մի քանի անգամ, 6 անգամ թանկ, խնդրեմ, տեսեք, այստեղ փոխվել է ոչ թե, այսինքն ոչ թե թանկացել, այլ հաշվարկի տրամաբանությունն են առհասարակ փոխել, որը չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ, եւ ոչ միայն թանկանա, այլ նաեւ շատ-շատերը կզրկվեն առհասարակ աշխատելու հնարավորությունից։ Մենք հետազոտություն էինք արել քաղաքի կենտրոնում արդեն իսկ կապված համավարակով, բազում բիզնեսներ փակված են, միայն Սայատնովա եւ Թումանյան փողոցներով ծայրից ծայր գնալու դեպքում 40-ից ավել վարձով տրվող տարածքներ կան, որտեղ ամիսներ առաջ գործունեություն ծավալող ձեռնարկատերերին եղել, այդ մարդիկ փակել են արդեն։ Հիմա այստեղ փոխվեց նաև հավաքական բեռների դեպքում։ Նախկինում ոնց էր, մարդիկ մեկ կոնտեյներ լրացնել չկարողացող բիզնեսմենները, ինչու է հավաքական կոչվում, երբ մեկ կոնտեյներ ընթացքում մեկից ավել ձեռնարկատերեր, ամեն մեկը իր չափով ապրանք է բեռնում, եւ այդ բեռները մաքսաձերծվում էին կիլոգրամի հաշվարկով, այսինքն եթե հագուստ այդ կիլոգրամի համար 3.25 դոլար, չգիտեմ, կոշիկը 4, ու այդպես կար սանդղակ։ Հիմա ասում են պետք է հատային տեսքով եւ կապված ապրանքի որակից, նրա վրա փակցված պիտակի անունից, նրա մատերիալի, չգիտեմ, քանի տոկոս բամբակ է եւ այլն, հսկիչ գներ կան։ Այստեղ եւս կամ այսինքն եթե վրան եղավ Gucci գրած կամ եթե վրան եղավ Gucci, դա հաշվարկում է Gucci։ Իսկ գիտենք Հայաստանում 99% կերծված է, այսինքն ոչ միայն մարդիկ են տուգանվելու մատերիալ, այլ նաեւ մատերիալներն են տուգանվելու մատերիալ։ Շատ լավ ձևակերպում տեսեք։ Հիմա նաև խնդիրը որն է, հա, այն որ մարդիկ սկսեն բերել, չգիտեմ, առանց Gucci գրածի եւ այլն, ինչ որտեղ հասկանալի է, բայց պատշաճ վարկագից դրսեւորած քաղաքացին, երբ գնում է Չինաստանից բերը գնում եւ այդ բերը բերում է ստեղ վաճառելու համար, այնտեղից կարողանում է հաշիվ ապրանքագիր բերել, սակայն մեր երկիրը իրեն հրճակել է կարծես այսպես, բան անգլիական ինչ որ մոդելով աշխատող մի բան, ով Չինաստանի տված հաշիվ ապրանքագրին չի վստահում, եւ այդ հաշվարկը կատարում է իր սեփական հսկիչ գներով, այսինքն այստեղ նաեւ խնդիր է դիվանագիտական հարթությունում, երբ դու բան ԵԱՏՄ-ից դուրս որևէ երկրի տված հաշիվ ապրանքագրին չես վստահում եւ ասում ես, որ ես ունեմ իմ հսկիչ գները, եւ ի վերջո այդ մարդը կարող է, չգիտեմ, երրորդ ցանկացած երրորդ երկրից զեղչով որևէ ապրանք է գնել, սա ու ունի դրա հավաստող ֆինանսական փաստաթղթերը, սակայն մեր իշխանությունների կողմից դրանք առ ոչինչ են եւ պետք է գնահատվի համապատասխան մասնագետի կողմից, այսինքն նստած է լինելու ինչ որ X անձնավորություն, ով որոշի ձեր ներմուծած հագուստի իրական արժեքը։ Այստեղ ոչ միայն թանկանալու է, այլ նաև հստակ զարկ է տրվում կոռուպցիոն մեխանիզմների, երբ այդ մարդուն մոտենալու են, ասենք, գիտես ինչ կա, Gucci արի, յարլիկը փոկած բերենք, դու գրի Gucci չի, հետո կանցկացնենք, այսինքն մեխանիզմները հարյուրավոր են լինելու, եւ զարկ տալ այսպես կոռուպցիոն մեխանիզմներին, իսկ խնդիրը լուծվելու է հետեւյալ կերպ. մարդիկ ընդհանրապես բեռները մաքսային միության այլ տարածք են ներմուծելու, այո, Ռուսաստանից Հայաստան առանց մաքսի ներմուծեն, եւ մենք զրկվենք նաեւ այն 3 դոլարներից, որոնք ունենք։ Այսինքն սրանով ոչ թե լցվելու է մեր պետական բյուջեն, այլ ընդհակառակը սահմանելու հակառակ էֆեկտը, եւ այս մարդկանց բողոքը այնքանով է արդարացի, որ լրացուցիչ քաշքշուկների արդյունքում նրանք սկսելու են ավելի քիչ ապրանքներ բերել, վաճառքը ընկնելու, այն մարդիկ, ովքեր կշարունակեն այս պայմաններով խաղալ խաղի 15000 դրամ արժողությամբ պայմանական ջինսը դառնալու է նրանց մոտ 35000, սպառումը պակասի, տեղի վարձը նույնը մնա, այսպես աշխատատեղեր նվազեն եւ այլն, այսինքն սա եթե այս մարդկանց տնտեսական հեղափոխությունն է,
Սա իրոք տեղավորվում է իրենց հեղափոխական տրամադրվածությունների մեջ, որտեղ նրանք որևէ որակով հեղափոխական քայլ չեն կատարել, սկսած քաղաքականից, առողջապահականից եւ այսօր արդեն տնտեսականից։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրերն էին ազգային ժողովի նախկին պատգամավոր Մարգարիտ Եսայանը եւ այլընտրանք հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Մանթաշյանը։ Շնորհակալություն։